մասին է խոսում, ոնց է խոսում, իր մատուցման ֆորման, իր խոսքը։ Եթե այսօր իմ վարչապետը ազգային ժողովում խոսում է արայով, այսօր ես կարամ իրան արայով դիմեմ։ Ասես դե արա, դե եկեք ձեզ պատերով արա, լուրջ արա, իմ երկրի կոպիտ ասած բարձր թագավորը տենց է խոսում, այդ նայում է ազգը, այդ նայում է նոր սերունդը, ժողովուրդ, նոր սերունդը, հերիք չի մեզ արդեն փչացրել են, անցել են նոր սերունդին, բայց ես քանի անգամ վերջի էֆիրներում ասում եմ, ես խոնարհվում եմ այս նոր սերունդի առաջ, որ արդեն դուրս է եկել հրապարակ, որ արդեն մերժում են սրանց։ Ես այն օրն էլ ասեցի, դուք ԿՊ-ականներ, իմ հայրենակիցներ, իմ մերձավորներ, դուք այսօր նոր սերնդի համար արդեն նախկին եք, դուք արդեն դեռ ձեր տեղերի շրջան, դուք արդեն նախկին եք, հիշեք այդ, իսկ հետո вообще եք դառնալու նախկին։ Երևան կա, դուք այսօր Երևանին էլ եք նեղացրել, արա, դուք վաղը մյուս օր պիտի դուրս գաք, բա որ մի հատ սենց մի օր վզից խփեց, ինչ ես անելու, այ տղա։